չի սահմանափակել։ Ուղղակի ցանկանում եմ այդ հարցին անձամբ դուք պատասխանեք, որովհետև նորից եմ կրկնում, դուք բարձրաստիճան զինվորական եք, ձեր խոսքը դատարանի համար ունի ծանր կշիռ։ Հիմա եթե դուք դատարանին հայտնեք, որ դուք միևնույն է չեք ընթերցել, պարոն Պողոսյանին եք վստահել, դա ձևական կլինի, որ մենք նիստը հետաձգենք, 3 հանգ պայմանագրում ձեզ, դուք հաջորդ դատական նիստերին, օրինակ, հրապարակեք, որ դուք չեք էլ կարդացել, ցանկություն էլ չունեք կարդալու, դա մի քիչ կարծում եմ ճիշտ չի լինի։ Եթե դուք ընթերցելու եք, կարդալու եք, ծանոթանալու եք, գալու եք, դիրքորոշում հայտնեք, մենք ձեզ այդ հնարավորություն կընձեռնենք։ Я одну вещь скажу. Если вы нам столько лет уже нервы треплете, почему я вам не могу нервы потрепать? Вы мне переведите, Виталий. Պարոն Խաչատուրով, Ուրիշ բան են ասում, ասես թարգմանեք եւ Թարգմանեք, հետո խոսենք։ Այսինքն ցանկանում եք թարգմանենք, տրամադրենք, որպեսզի նոր մեղադրանքը ծանոթանաք եւ վստահեք։ Բայց դատարանը ձեզ հարցեր է ուղղել։ Մի քիչ անհարմար դրություն կլինի, եթե դուք դատարանի հարցերին պատասխանելիս հայտնեք, որ օրինակ չեք ընթերցել, չեք կարդացել։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հնարավորություն տվեք։ Պարոն Մեժլումյան, կարծում եմ պարոն Խաչատուրովի խոսքին առարկել, պարոն Խաչատուրովը լավագույնս կարող է դատարանի հարցերին պատասխանել եւ Մտահոգությունը դատարանի հարցում է վերաբերում։ Вы где-нибудь, если преподаете, я не ваш студент, чтобы меня тут о чем-то спрашивали, я вам отвечаю. Դասավանդում եք, ես ձեր ուսանողը չեմ, որ դուք ինձ հարցաք, ես ձեզ պատասխանեմ։ Կարող Պարոն Խաչատուրով, կարող չեմ ես պատասխանել։ ձեր վերաբերյալ գործը քննող դատավորն եմ, դուք դատարանում պարտավոր եք դրսևորել պատշաճ վարքագիծ, եթե ունեք այդ դատարանի տրված հարցադրման մասով դիրքորոշում ունեք, հայտնեք, ավել բան մի կասեք, հա։ Ես ինչ եմ ասում։ Ցանկանում եք ծանոթանալ նոր մեղադրանքի թարգմանված տարբերակի։ Դա ցանկանում Այո, ցանկանում եմ։ Շատ լավ։